Ես Ալբան ասեմ այդ նշանը, որ այն ինչ որ Ուկրաինայում է շտով Հայաստանն է սпасվելու։ Չեք պատկերացնում ինչ ալնելու ստեղ։ Այդ կորուստներից հետո մարդիկ երբ որ այլևս անիմաստ են տեսնում իրանց ապրել, որտեղ շատ կորուստներ ունեն, ամեն ինչ կորուստ է, այդ մարդը պատրաստ է ամեն ինչ։ Ես մի քիչ գրեի ձեով ասեմ, Հայաստանը քացուտակ անգնելու, դառնալու է պատերազմի թաթերաբեմ։ Մեր տարածքով գնալու են գան։ Ես ավելի վատ բառեր կարամ ասեմ եթերով, տխմարեն առնվազն։ Ես պարբերաբար օրը մի քանի անգամ տարբեր տեղերից եթեր եմ մտնում, թող մի անգամ գանան դիմա խոսեն, հատկի պահով։ Բայց մարդիկ հույսը քաղաքական միավորների վրա են չդնում, ասում իրենք դի կազմակերպեն, ճիշտ են ասում, Վագնապետյանը 20,000 մարդ չի հանելու։